Մերը հաղթանակներն են, մերը հաղթանակած նախագահներն են, մերը Գարեգին Նժդեհն է, Անդրանիկ Օզանյանն է։ Մենք Աստծո ժողովուրդ ենք, որ վաստակել ենք ստեղ ապրելու իրավունքը։ Իսկ դուք ոչ Աստծո հետ կապ ունեք, ոչ հաղթանակի հետ կապ ունեք, ոչ էլ ինչ որ մի ձև կարաք կապ ունենաք արժանապատվության հետ։ Ձեր կապը միայն Նիկոլ Փաշինյանն է, կուկուռուզ, պերաշկի, ուտել, խմել ու ադրբեջանական բենզինը, ձերը էդ է, մեր տարբերությունը դրանում է։ Հիմա այդ մարդիկ, ընդդիմությունը, ինչու՞ չէ նաև նախկինները, որովհետև ես նախկինները ասելով հասկանում եմ այդ հաղթանակները, այդ հաջողությունները, այդ Նիկոլ Փաշինյանի մեծ եղբոր Ալիևի խղճուկ վիճակը, այսինքն ես հպարտանում եմ, որ Սերժ Սարգսյանի օրոք ես բանակում ծառայում էի ու Ալիևը ոչնչացված այնքան վատ վիճակում էր, որ ես ավելի մեծ հպարտությամբ էի կանգնում պոստին ու գիտեի, որ գերագույն գլխավոր հրամանատարը մեր մեջքին կանգնած է, երբ ուզենք Ալիևի վրա այս կանցնենք ու կդառնանք, ոնց որ ժամանակին եղել է։ Այդ ժամանակները հետ ա գալու։ Թող Ալիևին երկար կյանք լինի, որ մեր սերունդն էլ մի հատ իրան կրի, հաղթի, ու մենք այն ազատագրական պայքարը շարունակենք, որ գնաս հորդ մոտ, պատմես, որ այս հայերը ոչ պարտվում են, ոչ էլ հանձնվում են։